Ինչ տեսակ մուլտֆիլմում։ Ինչ տես արեջ։ Տեսար այդ աղջիկը թռչունի գնգարը, հետո այդ աղջիկը տեսավ այդ տղուն, այդ տղեն աղջկան նգարեց։ Տեսանք, որ մի ադամ մարդ ուզեր նգարեր թողին, չէր կեռնա, հետո մյուս աղջիկը նգարեց ինքը ուր խեցավ, այդ երկու երեխեքը ծիտ էին ուզում նկարեն, իրար տեսան, իրար էին նկարում։ Չէ, դի այդ աղջիկը ծիտի նկարեց, հետո իրար տեսան, իրար նկարեն։ Ահա, կուզեր տեղն աղավնում նկարեր, աղավնին թրավ, դրա աղջիկը չհասցրեց աղավնում նկարեր, տեսան իրար։ Այդ աղջիկան տեսավ, շշմած մնաց աղջիկը վրա, որտեղ աղջիկը սիրուն էր։ Այն աղջիկը սպես ձևեր էր տավում, հետո բանը արեց ճիկ ճիկ ճիկ, այն բանը սպես արեց, հետո տեսնի այդ աղջիկը չկա, սպես նայում են նկարին, հետո աղջիկը կողքից գալիս էր սպես անի։ Հետո աղջիկը ինձ կողմից վառած, ինքը գիտեր թե կորելի, ու եկավ ու երկուսը տեսնա, գնաց այդ բանին տեսան ու գնացին ետևից նկարեն։ Օր մի ադամ տղա նկարեր գա, հետո աղջիկը եկավ իրան նկարեց։ Հիմա ուզում ես նկարել աղջիկը, նայում ես, այդ աղջիկը եկավ կողքնից, հետո նայում ես, ցենցերով կողքնից, հետո ցենցերով նկարեց կոնչիկին ու շա։ Ինչու էին երկուսն էլ ուզում թռչուն նկարել։ Որովհետև սիրուն էր ու խաղաղության, գլխը խաղաղության թռչունն է։ Որովհետև թուր է եկել էր ծիտիկը։ Կարող եք ուզեին, որ սատկծանեին։ Նկարեին, բռնեին, սատկծանեին։ Ինչի երկուսն էլ ծիտիկը նկարեին։ Որովհետև իրանք ելել էին ծիտիկ նկարելու, իրար էին տեսել, իրար էին նկարում, հետո հիշեցին, գնա ծիտեսան, հետո ծիտերին էին ուզում նկարեին, հետո իրար էին նկարում, էլի ու էլի մի հատ ծիտեսան ու գնացին։ Որովհետև աղավն է խաղաղության թռչունն է։ Որովհետև իրանք ելել էին ծիտ նկարելու։ Ինչ մասնագիտություններ ունեն նրանք։ Նկարիչ էին։ Ֆոտոգրաֆ։ Լուսանկարիչ։ Նկարիչ են, ֆոտոգրաֆ։ Չէ, մեկը նկարիչ է, մյուսները նկարիչ։ Չէ, մյուսը նկարիչ է, նկարիչի։ Շայ։ Չէ, որդը մերկուսն է նկարիչ են։ Ինչու նրանք սկսեցին իրար նկարել։ Որովհետև իրարովան երկուսը սիրուն էին, աղջիկ ամարտաղն է սիրուն, տղումարի աղջիկ։ Դրա հետ իարվել էին ու զեջին իրար նկարել։ Հա, բա ինչի համար են աղջիկը հետ ծարի մոտ են կողմից անցավ այդ տղեն սպես ու այդ։ Որդև իրանք իրար տեսան, մեկը սիրուն էր։ Մեկը սիրուն էր, հենա մի անգամ տսայք ու սիրուն էին էլ է։ Որովհետև տղեն աղջիկը սիրահարվավ, աղջիկն է տղուն։ Դե իրանք իրար տեսան ու զեջին իրար նկարել անտատ։ Որովհետև աղջիկը տղուն սիրահարվավ, տղեն էլ աղջիկը։ Այս ընտիրան կողքանդրան տղան նկարեց մենակ։ Ինչու տղան տխրեց, երբ աղջիկը կորավ ծառի մոտից։ Որովհետև այդ աղջիկան ինքը սիրեր գա։ Որովհետև աղջիկը իրար տեսել էին, ուրախացել էին, ինչ աղջիկը գնաց, հետո աղջիկն եկավ։ Դրա համար է տղին տխրել, որ աղջիկը գնացել էր, հետո աղջիկն եկավ հետ։ Որովհետև աղջիկը փախավ հետևը պարմատով, հետո էլ աղջիկը եկավ նայեց, տղեն ուրախացավ։ Այդ աղջիկը նկարել գա այդ տղեն աղջիկան, հետո այդ մեջի բանը պրծավ, հետո նայեց, սպես նա նկարեց, չկար, ու ինքը տխրեց, հետո որտեվ աղջիկան շատ էր համվել, հետո աղջիկը հելի վերադարձավ հետ։ Որտեվ աղջիկը սիրուն էր, ինքն է կուզեր, որ նկարել, ապարատը փչացավ, սպես էրեց, նայեց, անհատացել էր աղջիկը, ինքն է նեղեցավ։ Դեռ աղջիկը չկար, գնացել էր ճարի ջերուր բարերվողը, հետո
նայում էր նկարը, ոնց են նկար նայում էր տղան։ Ինչպես աղջիկը անցավ գետը և հայտնվեց տղայի մոտ։ Չեն նավը, չեն լոտ կան բերեց, դուրս եկավ էդ ձրեց ու եկավ տղայի մոտ։ Շաջան ձլով։ Են կամուջի վրա արդողը կայնա, ոտպես անցավ։ Չէ, կարղավ են կարյանը, կարյան վրա ասպես շտա։ Կարշկա Գետը քարեր կտես, բայց որ դերդը դերկը քարի բարով կիշտար։ Ծար դրես գետի վրա մի անգամից վրա անցավ։ Վրայս թարավ եկավ։ Ծառն գածիշ գետի վրեն, սպես նա փռված էր, այդ աղջիկը ոդները դրեց վրավ, քալյած գնաց։ Ուր գնացին նրանք վերջում։ Գնացին նկարման, որով վերջում։ Գնացին փռփռացին իրար հետ նստան մորոժնիկերան ու նկարման էլի։ Մեկը պոզացիկ էր, բերդնա նկարիչ։ Վերջում գնացին ծիրիկ նկարելու։ Վերջում գնացին ծիրիկ նկարելու։ Վերջում գնացին ծիրիկին նկարելու։ Ուզեն նկարեն, բայց ծիրիկը թռնիկը։ Գնացին աղվնող է դրեց։ Վերջում գնացին ծիրիկին նկարել։ Ամենավերջում իրան գնացին հետեսան աղավնիոն ու սպեսացի։ Գնացին ծաղ, որտեղ հետ աղջիկը էգերլ էր։ Ինչ կանեն նրանք նկարված նկարները։ Նկարները տանեն մեջ ացնեն, գան գրեն նկարը, որ ինչ մաչանում են մեջը։ Տանեն վերևը դնեն, որ կան մարդիկ նայեն։ Տանեմ նամանել չիս կտան ու հետո։ Տանի դրամկա չույն, դրամկյա կսաշկեն, դնենք է իրանց տունը։ Պետք է հանեն իրանց վոտոգրաֆիտ, կախեն իրանց պադերին։ Դնեն իրանց պադին։ Դնեն սպես սիրուն պաներ կողքեր անեն ու սպես դնեն իրանց տունը։ Նգարներ աղջիկա կալ տղում։ Բայց դու ինչ են նկարել աղջիկը։ Նկարելը փաճա աղջիկան ավելի շատ են նկարել։ Տիվեկալ այն նենց այն էին, որ ըլներ ու կախեն իաստան պատերին։ Ունեք ընկեր կամ ընկերուհի, ում կուզենայիք նկարել։ Ունեմ։ Չէ, մի քնարի։ Լաուրիկը։ Լաուրիկը քուքուրի դա ոչ ընկերուհին։ Կոնա ասա։ Ռամայիկը։ Ես ընկերուհի ունեմ, որը կուզեմ նկարեմ։ Մեր մանգապարտեզի Մեր դասանի եղին են։ Ընկեր Զաբելը ստեղծել էր հանդես, իրանք հանդեսը ստեղծեցին, այդտեղ ես բարեկը ցինգանցկի, իրանք ես ինք տարեկան էր, չէ գնացել մանգա դպրոց, հետո իրանք գնացին դպրոց հանդեսից, հետո որտև իրանք շատ մեծ էին ընդնից։ Ես էլ ունեմ, որտեղ սպուտ ունեմ։ Ինչ պետք է առնեմ մեծ անոր։ Մամայիս թայմ տարեմ։ Մեր դասանի հեղին են, ինքն ուզում է գա իմ հետ նկարվի։ Ես մի ադամ այդպես նա մուլտի գնտես է, որ բանը, հետո, որ բանը, ծերանանգը իրանք տատիկը մի ահանագը, հետո էլ պապեկը թրջող տուն կսարկ է փուճիկներով, ինքը միշտ փուճիկ է սիրել, փուճիկներով բանը թրնող տուն էր սարկ է, մեհատ մետաղը հետներ ընգել։